Հարգելի գործընկերներ, ավարտվեց հանրապետական կուսակցության գործադիր մարմնի, այնուհետև խորհրդի նիստերը, ինչպես տեղյակ եք, ուրակարգում են արված է մեկ հարց, ուրակարգում են արված է կառավարության ձևավորման հարցը, հանրապետական կուսակցության կողմից առաջադրվող նախարարի տեխնիկների հարցը, կուսակցությունը լսեց եւ ընդունեց նախագահ Սարգսյանի առաջարկները միաձայն եւ գործադիր մարմնում եւ խորհրդում։ Որպեսզի չչարաշահեմ ձեր համբերությունը, ասեմ, ուրեմն հանրապետական կուսակցությունը նախ եւ առաջ միաձայն որոշեց, որ մեր բոլոր նախարարները, որոնք որ աշխատում էին, կշարունակեն աշխատել որպես նախարարներ նույն ոլորտում եւ պատասխանատվություն կրել այդ նախարարությունների համար։ Ես անհրաժեշտ չասեմ, որ դուք բոլորին գիտեք, ուրեմն առողջապահության նախարարի պաշտոնում առաջադրվում է պրոֆեսոր Մխիթար Երասուհու բժշկական համալսարանի ռեկտոր, Հայաստանի հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ պարոն Տերենի Դումանյանի տեղակալությամբ։ Սոցիալական ապահովության նախարարի պաշտոնում առաջադրվում է նույն նախարարության փոխնախարար Արտեմ Ասադյանի տեղակալությունը, որը քաջատեղյակ է ոլորտում իրականացող բարեփոխումներին, եւ երրորդը տրանսպորտ և սեփական ապահովության նախարար առաջադրվի Հայաստանի հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Գագիկ Վեգելարյանը։ Չորրորդը սպորտի և երիտասարդության նախարարի հարցը կուսակցությունը որոշեց այնտեղ առաջադրել անկուսակցական տեխնացուի և կառավարության իսկի ժամանակ դուք կիմանաք քաղաքաշինությունը օրինազեկի կուսակցությունը ինքը կառաջադրի, ես հանրապետական կուսակցության խոսակցեմ, այլ ոչ թե օրինազեկը։ Հովհաննես Սարգսյանի Հովհաննես Մալքանը եղբայր օրինակ ձեկրից է, ուստեղ կանած է հանրապետական կուսակցության գրասենյակ։ Սամվել Նիկոյանը կշարունակի աշխատել որպես ազգային ժողովի պատգամավոր։ Ես նախ ուզում եմ հույս հայտնել եւ համոզվածություն հայտնել, որ մեր բոլոր տեխնատիվները իրենց կարողությունները եւ իրենց ընդունակությունները կծառայեցնեն հանուր Հայաստանի Հանրապետության զարգացման, որովհետեւ մենք մտնում ենք շատ կարևոր, մենք մտնում ենք բարեփոխումների փուլ, եւ այս իմաստով ես համոզված եմ, որ մեր երեք տեխնատիվներն էլ զրու են իրականացնելու այս խնդիրները, որոնք դասնացել են։ Մարտպետերի հարցը մենք չենք քննարկել օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներով, մենք երկու գա ժամանակ մենք մարտպետերի հարցը օինազեկիրը շարունակի տնօրինել 3 պորտֆելներ՝ գյուղատնտեսության նախարարի, քաղաքաշինության նախարարի եւ արտակարգ իրավիճակների նախարարի արդեն նշանակվել է։ Այն երկուսին դերձի առաջարկել։ Այո, երկուսին իրենք առաջարկեց։ Նման որևէ փոխնախարարի հարց չեն քննարկել, այսօր մենք քննարկել ենք այն հարցերը, որը ես ձեզ ներկայացրեցի հարգարժան գոհ։ Կառավարության ծրագիրը կքննարկվի եւ ամենայն հավանականությամբ ամսի 20-ից 22-ը կգումարվի ազգային ժողովին, որտեղ
մենք կլսենք կառավարության ծրագիրը։ Չեն ինքնեք ասի վարչապետը կլսեն եւ կարգավորի պատասխանատվությունը։ Կառավարության արտահերտ նիստի հետ կապված պետք է դիմեք կառավարության պատասխանատվությունը։ Ես ինքս լուսավորության խոստակ եմ եւ ազգահաշվեքով նախագահ։ 20-ից 22-ը կամ 20-ին կամ 21-ին կամ 22-ին կհրավիրվի ազգահաշվողին, որտեղ մենք կլսենք կառավարության նոր ծրագիրը։